Եկեղեցու զանգերը ազդարարում են պատարագի սկիզբը, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, մեզ և ձեզ մեծ ավետիս, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի, աստվածահայտնության տոնին քրիստոնյա ժողովուրդը ահա այսպես են դիմում միմյանց. Մակարդությամբ Քրիստոս մարդկանց հայտնվեց իբրև կատարյալ Աստված, որովհետև հիշում ենք, թե ինչպես մակարդությունից անմիջապես հետո Հորդանան գետից դուրս գալով երկինքը բացվում է և աղավնակերպ Սուրբ Հոգին իջնում է Հիսուս Քրիստոսի վրա և լսվում է երկնքի ձայնը, թե դա է իմ որդին, իմ սիրելի որդին, ով ունի իմ ամբողջ հաճությունը։ Այդ իսկ պատճառով մկրտության, ուրեմն այս տոնը կոչվում է, եկեղեցում կոչվում է աստվածահայտնության տոն։ Աբովյանի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցին վաղ առավոտից մարդաշատ էր, չնայած ձնարատ ու մառախլապատ եղանակին պատարագին մասնակցելու են եկել ոչ միայն աբովյանցիներն ու մարզի բնակիչները, այլև քրիստոնյաներ Երևանից ու հանրապետության այլ վայրերից։ Աստվածահայտնության տոնի կապակցությամբ մատուցված Սուրբ պատարագին ներկա էր նաև Ռոզա Ծառուկյանը։ Ես ժամանել եմ Իսպանիայից և շատ անգամ լսել եմ այս եկեղեցու մասին, ուզեցել եմ այցելել և այսօր այցելել եմ պատարագին մասնակցելու համար, շատ հիացած եմ շինությունից, շատ սիրուն է, տպավորությունները շատ մեծ են։ Ապրի մեր Գագիկ Ծառուկյանը, որ այսպիսի եկեղեցիները կառուցում ամեն տեղ, ոչ միայն Աբովյան քաղաքում, այլ նաև տարբեր քաղաքներում, օրհնվի ինքը։ Հաճախակի այցելում ենք, պատարագների ենք մասնակցում և հոգու թեթևություն ու հանգստություն ենք ձեռք բերում։ Սա չքնաղ մի եկեղեցի է, անչափ շնորհակալ ենք մեր բարերարից, ուղղակի հայ ժողովրդի, հատկապես ամբողջ Հայաստանը գալիս է այստեղ, մեր ժողովրդի համար մեծ մխիթարություն է, այսպես չքնաղ եկեղեցի ունենալը։ Այսօր Աստված մարդացել է, աշխարհ է եկել, որ մենք իրեն տեսնենք, իրեն խորհուրդները լսենք, իրեն օրենքներով ապրենք, որպեսզի արժանանանք այն խոստումներին, որ Աստված տվել է մեզ հավիտենական կյանքին։ Աստվածահայտնության տոնը հայարակելական եկեղեցու 5 տաղավար տոներից առաջինն է, որը հիշատակում է Հիսուսի ծնունդն ու մկրտությունը։ Միայն հայարակելական եկեղեցին է, որ հավատարիմ է մնացել հնագույն ավանդությանն ու ավետարանական հաշվարկներին և հունվարի 6-ին միասնաբար տոնում է Հիսուսի ծննդյան և մկրտության միջոցով հաստատված 2 աստվածահայտնությունները։ Գագիկ Ծառուկյանի բարերարությամբ կառուցված Աբովյանի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցում աստվածահայտնության տոնը արդեն 3-րդ անգամ է նշվում։ Կոտայքի թեմի առաջնորդ, երաշնորդ էր Առաքել արքեպիսկոպոս Քարամյանի անունից խորին շնորհավորանք և յուր օրհնություն եմ մաղթում եկեղեցու բարերարի ընտանիքին, Ծառուկյան ընտանիքին, տիկին Ռոզա Ծառուկյանի նախագահության, եկեղեցու այս տարվա ջրորդնյաց խաչի քավորին, Վլադ Բուլոյանի և Բուլոյան ընտանիքի անդամներին և ձեզ, սիրելի բարեպաշտ և ժողովուրդ Հայոց, աղոթելով առ Աստված, հայցում ենք, որ Աստուծո օրհնությունը մշտապես ուղղորդող և աջակից լինի ձեր հանապազորդյա գործերի մեջ։ Սուրբ պատարագին հաջորդում է ջրօրհնեքի արարողությունը, որը խորհրդանշում է Հորդանան գետում Հիսուսի մկրտությունը։ Հրաշագործ ջուրը օրհնվում է խաչով և սրբալույս մյուրոնով։ Ավանդության համաձայն ժողովուրդն այդ ջրից տուն է տանում, որպես դարման հոգևոր և մարմնավոր աղտերի։ Հայ առաքելական եկեղեցում մեկ այլ գեղեցիկ ավանդության համաձայն յուրաքանչյուր եկեղեցում ջրօրհնեքի արարողության ժամանակ լինում է ջրօրհնեքի խաչի կնքահայր, ում վերապահված է լինել Քրիստոսի ծննդյան, մկրտության և աստվածահայտնության առաջին վկան։ Աբովյանի Սուրբ Հովհանես Մկրտիչ եկեղեցու ջրօրհնեքի խաչի կնքահայրը փոքրիկ Վլադ Գուլոյանն է։ Պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, ջրօրհնյաց խաչի կնքահայր դեր, Վլադ Գուլոյան, նաև հավատավոր ժողովուրդս այս։ Մենք չէ, որ սիրեցինք Աստծուն, այլ նա սիրեց մեզ ու ուղարկեց իր որդուն, մեր մեղքերի քավության համար, ասում է Հովհանես Ավետարանիչը, սիրով և ցնծությամբ դիմավորենք տիրոջ Սուրբ ծնունդն ու հայտնությունը, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, մեզ և ձեզ մեծ ավետիս, օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։